Բայց ի՞նչն է խանգարում, ովքեր որ համաձայն չեն, թուրները հանեն, գնան, ազատագրեն Ղարսը, Վանը, ով որ ուրիշ կարծիք ունի, պատերազմի կարծիք ունի, թող իր օրինակով դա անի, թող գնան։ Ես չեմ կարծում, որ մեր սահմանապահները կարգելեն։ Եթե շտապ օգնության բժշկով բանով կարող է արգելեն։ Դա ես կարծում եմ պաթոլոգիա է։ Երկիրը ծնկի բերել, թալանել, զինված ուժերը դարձնել երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակվա զինված ուժեր, միայն կանոնադրությունը, այդ հարաբերությունները ու հիմա պատերազմի մասին խոսել, դուք ընդդիմություն որ ասում եք, ես հասկանում եմ նախորդները։ Մերժվածների մասին է խոսքը։ Բա դուք 30 տարի իշխում էիք, անեիք, այդ բարաթը բերեիք, թուղթը բերեիք խաղաղության, կապիտուլյացիայի թուղթը դուք բերեիք։ Կարծում եմ դա, իսկ նրանք, ովքեր դորս պրծուկները, ովքեր որ ընդհանրապես պատկերացում չունեն ինչի մասին է, բայց պատերազմից են խոսում, դե դրանց մասին ընդհանրապես չարժի խոսել։